Գերմանիայից 60 ցենտով հենց Մոսկվայում գինի է վաճառում։ Ես եթե դատար քշիշը ստեղից ուղարկեմ Մոսկվա, ին վրա մի դոլար անստա։ Դատար քշիշ առանց գինու։ Եթե պատկացեք, մենք ո՞նց ենք տեղ գինի վաճառելու։ Դուք արդեն այն ստարտային վիճակում եք մրցանից դուրս։ Դուրս ենք։ Մենք հիմա շատ արտադրատեսակներ, հիմա մենք մեր մոտ գները մոտ 2 անգամ բարձր է, այսինքն իքնարժեքով մենք բարձր հումք ունենք։ Ընդհանրապես Հայաստանում վերջ 2 տարիներում գյուղմթերքի գները բարձրացել են։ Եվ մենք այսինքն երկար չենք կարող շարունակենք, մենք մրցունակ չի մեր ապրանքը դրսում։ Գյուղմթերքի պակասության պատճառը գնի բարձրացման մեջ կա նաև սուբյեկտիվ, կա նաև կամայական մոտեցում։ Ես կամայական չկա, այսինքն ես ձեզ ասեմ, որ ընդունենք մի հեկտար հողից պետք է ստանան 70 տոննա պամիդոր, եւ միջազգային շուկայում 5 ցենտից չի անցնում 1 կիլո պամիդորի արժեքը։ Եթե ես առնում եմ այդ պամիդորը 10 ցենտով, ես որտե՞ղ պիտի ծախեմ այդ տոմատը ցեզ։ Մենք հիմա առնում ենք 10 ցենտով, 2 անգամ թանկ։ Եվ ինչ չի թվում, այտենց ինչ պիտի հայրենասեր լինի մարդը, որ 2 անգամ նույն որակի տոմատին թանկ վճարի։ Ինչ է հայկական, ես դեմ եմ այդ հոգեբանությանը։ Ինչի համար պիտի վճարի, դա ամեն օրվա ուտելիքը։ Վճարի որակի համար, որովհետեւ հայկական որակով է։ Երկուսն էլ որակով է, բայց մեկը 2 անգամ թանկ է մյուսից, որը կառնի մարդ։ Այսինքն մենք բոլոր դեպքերում չպետք է մեղադրենք մեր դրսի հայրենակիցներին, ինչ չի թվում, որ որևիցե հայ կլնի, որ եթե ինքն նույն որակի նույն կնի ապրանք տեսնի, մեկը լինի ուրիշ երկրի արտադրանք, մեկը հայկական, եւ նա հայկականը չառնի։ Ես չեմ պատկասնում, որ տենց հայ կլնի, իսկ եթե կլնեն, էլ դրանք տոկոս չեն կազմի մեր ամբողջ միջազգային շուկայում, բայց պետք է ապրանքը մրցունակ լինի։ Այ երբ որ դու մրցունակ ապրանք ես տալիս, դու նույն որակի ապրանք ես տալիս, եւ նույն գներով, թոկների տարբերությունը լինի մի քանի տոկոս, երբ որ մարդը չի ընտրում հայկականը, այդ ժամանակ նոր խնդիր կա, ինչի համար չի առնում։ Բայց դու չես կարող իրան մատուցել ապրանք, որը 2 անգամ թանկ է, քան ստրսինը։ Եվ ես ինձ թվում է, որ մեր բոլոր հայրենասերներն էլ պետք է իմանան, որ մենք շատ մեծ հարգանքով ենք վերաբերվում իրենց, եւ դրա մեջ ես չեմ գտնում, որ ընդունենք դիտավորություն կամ ինչ-որ, չգիտեմ, չուզելու, մարդը ապրում է ամեն օր, իր ինքն էլ է իր փողը աշխում, եւ ինքն էլ այտենց հեշտ չի աշխատում իր փողը, որպեսզի ինքը, որ հայ է, կարող է 2 անգամ ավելի թանկ վճարել, որովհետեւ ինքը հայ է։ Խ ինքը ի՞նչ, եթե հայ է, թե ավելի լավ, թե մի քիչ էժան վճարի առնի հայկական ապրանքը։ Ես էլ ուրիշ բան եմ ասում, արեք այնպես ինքնարժեք ստեղծենք նույն որակին եւ ավելի քիչ գնով մենք ուղարկենք մեր դրսի հայ համայքին, հայությանը Ամերիկայում կլնի, թող ասեն նայեք հայկականը համ որակով, համ դիզայնով սիրունը, համ էլ էժանը։ Մենք կարեք հայկական առնենք, կարեք մենք զիջենք իրանց, մենք խենք ուզում, որ իրանք պետք է մեզ զիջեն, մեր թանկ ապրանքը առնեն։ Եվ ես համոզված եմ, որ կա ժամանակ այտենց կլնի, որտեղ ես նորից եմ կրկնում, որ Հայաստանում գնի վրա մտածելու խնդիր ունենք, խնդիր ունենք։ Արեք մեկ խնդիրը մենք լուծենք, հասկանալ։ Եվ մենք շնորհակալ ենք։ Հիմա պարոն Զարգարյան, մենք խոսում ենք այդ գին ինքնարժեք ձևավորումից։ Ռուսական միջավայրը հայի համար ինչպիսին է։ Մենք խոսեցինք հայկական միջավայրում արկա խնդրի, այն էլ չբացեցինք շատ փակագծեր։ Հիմա դուք կարող եք մի քիչ ավելի պարզ ասել, ձեր արտադրանքի ինքնարժեքի ձևավորման մեջ ինչ խնդիրներ կան։ Գիտեք, Ռուսաստանում առաջի խնդիրը դա իհարկե աշխատավարձն է, որը տարբերվում է Հայաստանում ավելի ցածր է ինքնարժեքի մեջ, դա երևում է, իսկ մնացած ծախսերը ստ ավելի քիչ է։ Եվ լոգիստիկան եւ հունքը պարզ բան է։ Բայց մի բան էլ կուզեի ասել, որ մենք խոսեցինք եւ որակի մոռացանք գովազդի մասին։ Սա այն կարևոր մի հանգամանքն է, որ հայկական ապրանքը կարող է շարժել բոլոր երկրներում։ Դա մենք վերցրել ենք մեր վրա, դա մենք անելու ենք, չկասկածեք։ Հույսով եմ։ Եվ մենք մի ուրիշ առաջարկել կամ միտք է, որ մենք խոսում ենք հայկական ցանց ստեղծելու մասին։ Այո։ Գիտեք, կա ասենց մի, ասենք բոլորս գիտենք EOPage, դա այդ գիրքն է, որ դու կարող ես ինֆորմացիա գտնես ամեն երկրում ինչ-որ կազմակերպությունների մասին։ Միգուցե միտք ունի խոշոր կենտրոններում հայկական EOPage ստեղծել, որ դու կարող ես գտնել եւ բժիշկներին, եւ իրավաբաններին, եւ արտադրողներին։ Եվ դա մեծ քաղաքներում, Բրյուսել, ես չգիտեմ, Փարիզ կամ ուրիշտեղ, դա պետք է ներկա լինի։ Եվ նույնիսկ էլեկտրոնային վիճակով, վիրտուալ, որ դու կարողանաս այդ կապերը շատ արագ գտնես։
հերոսատեսությունը լավ բան է, բայց դա վերջնական կետը չի։ Շատ ուրիշ միջոցներ կա եւ դրա վրա աշխատել է պետք։ Եվ նույնիսկ թե պետք է օգտագործել դեսպանատունները, հայկական դեսպանատունները տարբեր երկրները, որ այդ բազան հավաքեն։ Իսկ մենք որպես գործարաններ կարող ենք օգնել եւ ֆինանսավորել նման ծրագիրներ։ Շատ բարի։ Ես նորից ուզում եմ հաջորդ խնդիրը սկսել, խնդրի քննարկումը սկսել Երևանյան թաղավարից, որովհետև ավելի շատ Հայաստանին է առնչում այդ խնդիրը, Հայաստանին է բնորոշ։ Հայկական շուկան պիտի որ գերհագեցած լիներ ձեր արտադրանքով։ Ամենտեղ կարելի է հանդիպել դրան, բայց դրանց կողքին կարելի է հանդիպել նաև դրսից ներմուծված ապրանքի։ Այնինչ ես հայկական շուկայի մեջ եմ ասում, նույնը կարելի է դրսում պատկերացնել, բայց այստեղ շատ բնորոշ է այդը։ Պահածոներ դրսից, հանքային ջուր դրսից։ Հիմա մենք այդքան հանքային ջրով հարուստ եւ այդպիսի էկոլոգիական մաքուր բանջարեղեն հումք ունեցող երկիր, ինչպես է ստացվում, որ ներմուծվող ապրանքը այստեղ երբեմն ավելի լավ է իրացվում ներմուծվածը, քան տեղում ձեր արտադրածը։ Այս էլ ինքնարժեքի հարցով, դուք արդեն դուրս չեք տանում ապրանքը, Հայաստանի սպառողին եք առաջարկում։ Հիմա ինձ կբացատրեք այստեղ որտեղ է թաքնված բարդությունը։ Բարդությունը թաքնված է, ես կարող եմ պատասխանել։ Բարդությունը թաքնված է ինչի մեջ։ Բարդությունը թաքնված է նրա մեջ, որպես մենք պետք է կարողանանք գյուղատեսական արտադրանքների որակը եւ քանակը բարձրացնենք։ Խոսքը արտադրության մասին չի։ Տպավորությունը այնպես չստեղծվի, որ գյուղատեսական ապրանքները շատ-շատ են եւ մենք, այսինքն, ընտրովի ուզում ենք, որ ինչ-որ մի բան անենք։ Շատ քիչ է գյուղ մթերքները։ Ինքը որ քիչ է, իր գինը բարձր է։ Երբեմն այնպես է պատահում, որ մեր ինքնարժեքի ցածը Հայաստանի Հանրապետությունում պահածոներ են վաճառում։ Ոնց հասկանանք։ Շատ նորմալ։ Բերվող ապրանքի ինքնարժեքն ավելի ցածր է, գումարած շահույթ է Հայաստանի ներսում, որ ծախմենք, քան ցային ինքնարժեքը, որ մենք ստանում ենք Հայաստանում։ Մենք պետք է կարողանանք մեր ապրանքի ինքնարժեքը քչացնել։ Ինքնարժեքի քչացման միակ պայմանը շատ արտադրանք տալն է։ Այսինքն գյուղացին բոլոր նույն մի քառակուսի մետր հողը պետք է մշակվի։ Մենք իրավունք չունենք պոմիդորի խնդիր ունենանք, մենք իրավունք չունենք վարունգի խնդիր ունենանք, պետքի խնդիր իրավունք չունենք ունենանք։ Այդ ինչ թվարկեցիք ներկրվել է այս տարի Հայաստան։ Պատկերացնում եք։ Այո, բայց մենք դրա խնդիրը չպետք է ունենանք։ Մենք պետք է կան գյուղատնտեսությունից։ Մենք հիմա որտեղից ենք գալիս, սպառումից ենք գալիս, բայց պետք է լինի, որ մեր ընկերը, գործընկերն ասում է, պետք է գովազդենք։ Ինչը գովազդենք։ Եթե չունենք այդ երկրում մենք ապրանք, որը վաճառում ենք, ո՞նց գովազդենք։ Ինչի՞ համար գովազդենք։ Եղածը գոնե ունեցածը։ Բայց ինչ ունենք, որ գովազդեն։ Ինքը քիչ է։ Ինչ որ ունենք։ Գովազդը, ինչ որ մի քանակ իրացման դեպքում ա նոր գովազդի ծախսեր արդարացվում, նվեր։ Ո՞տու չես կարող մի կանտեր Գևորգը ջուր ուղարկի Մոսկվա, տանի 10 կանտեր փող ծախսի, որ այդ մի կանտերը ծախի։ Հա, դա բիզնես ա, չէ՞։ Վերջ-վերջո։ Այսինքն մենք խոսում ենք պոտենցիալ 10 միլիոն հայի հաշվարկով։ Պոտենցիալ 10 միլիոն հայի հաշվարկով խոսալու դեպքում մենք պետք է պոտենցիալ 10 միլիոն հայի համար ապրանք ունենանք։ Բայց մենք որը չունենք։ Որը չունենք։ Մենք ունենք 1 միլիոն հայի համար դրսում ապրանք։ Էներ չի վաճառվում։ Էներ հայներ չի վաճառվում։ Դե լուծենք այդ խնդիրը։ Լուծելու համար հիմնական պայմանն այն է, մենք պետք է կարողանանք միջազգային շուկայում, դա տնտեսագիտության օրենքն է, ոսկե կանոնն է։ Առավել եւս, երբ որ մենք 2009 եւ 2008-ից վերջերից եւ 2009 թվականը մինչեւ այսօր համաշխարհային ճգնաժամի մեջ ենք։ Մենք այսօր մեր տնտեսությունը ձևավորում։ Մենք պետք է կարողանանք արտադրել բարձր որակի եւ այժմ քնով քիչ շահույթով ապրանք, որպեսզի մենք կարողանանք դիմակայել այս։ Մենք պետք է մենակ չբավարարվենք, մենք պետք է մեր միջից անենք, որ սա հայկականն է։ Մենք արտադրել ենք, թանկ է, ժանա պետք է առնեն։ Չկա, աշխարհում չկա տես բան։ Մի անգամ կառնի նախ, լավ, մի անգամ հայա մտավ առա, բայց ո՞ երկրորդ անգամ չի առնելու։ Վերջ-վերջո, այսինքն գալիս է մի պահ, նվեր, որպեսզի մենք մարդը, երկրորդը, մարդը մտելա խանութից առնում է։ Ինչքան վատա, որ մտնում է խանութ, տեսնել այդ ապրանքից չկա։ Արդեն դու անլուրջ գործարարի տպավորություն ես թողում։ Եվ այդ խանութի վրա, եւ այդ մարդու վրա։ Այսինքն մենք պետք է կարողանանք ստաբիլ շուկա ունենալ։ Իսկ ստաբիլ շուկա ունենալու համար մենք պետք է ունենանք ստաբիլ զարգացող Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսություն։ Եվ մի բան անպայման չմոռանանք, որ հայ սպառողը, եթե մտնում է որևէ բան գնելու, առաջինը հայկականը պիտի փնտրի։ Ես գնա ոչ գաղապարախոսությունը դրա մեջ է։